եմ եւ հետո մի քիչ ռիսկային է 2.5 ժամանակ ներկայացում անել այս արագ ռիթմի մեջ, երբ որ արդեն 22 թվականին կյանքի ռիթմը շատ փոխված է, բայց այդ 2.5 ժամը ուղղակի թռել է։ Չգիտեմ, թույներ ես մեծ բավականություն եմ ստացել ու կարծում եմ, որ թեման, որը բարձրացվում է, շատ կարևոր է, մանավանդ հիմա։ Սա հասարակության փոքրացված եւ տարիքով փոքրացված մոդելներ։ Պիտի ասեմ, որ բավականին ակտուալ, ժամանակին եւ աստեցիկ գործիք է սա։ Մեր շատ ուսուցիչներ, նաև մանկավարժական աշխատողներ, դպրոցի պատասխանատուներ պարզապես աչք են փակում։ Շատ կարևորում եմ, որ ներկայացման հաջորդի քննարկում։ Եվ կարծում եմ, որ այդ քննարկումը, եթե համադրվի ներկայացման հետ, հրաշալի նաև ուսուցողական միջավայր կձևավորենք։ Կյանքը բարդ բան է։ Եվ ներկայացումն հնարավորություն է տալիս այդ բարդությունն ու բազմաշերտությունը զգալ։